ուստ Ղազախստան եւ այլն։ Այսինքն եթե այդ ճանապարհը բացվում է, ապա պետությունը իշխանությունը պետք է գնան դրա։ Ես չեմ ուզում, ես ազատական եմ իմ մտածելով, բայց սա իրողություն է։ Կամ այդ մրցակցությունը որևէ կերպ չեմ իմանալու։ Նույնը վերաբերում է ասենք բանը փոխաշեքի խնդրի։ Մենք գնում ենք մի միջավայր, որտեղ այդ անցած տարվա ընթացքում EAP-ից արժանացվեցին ազգային արժանապատվությունը։ Ռուսաստանը, Ղազախստանը, Բելարուսը, EAP-ից Ռուսաստանը ռուսական ուղին դրա մի անդամ շուտ 30%։ Հիմա մեր խեղճ արտադրողին մենք ուղղակի բան ոտնատակ ենք տալ, մենք մեր ականցա։ Ես որ սա կյանքս կամ կյանքի զգալի մասը պայքարել եմ դրա մի կարևորությամբ, ես ուզում հասկանում եմ, որ պետք է հրաշալ ես կարևորությունս այս մոտեցումից։ Առավելևս եթե դրան ուղղում են միջոցները, որոնք մենք ենք, մեր ստերունների միջոցները, ոչ թե պաշտային միջոցների մասին։ Իհարկե պետք է գնան դրա մի առնասրման հակառակ դեպքում հայ արտադրող ամենասովորական գյուղացին ոչ թե դարձել է գործներ։ Դաշտում է գտնվելու եւ կորցնելու էս այն մանը հնարավորությունը, մինձ հնարավորությունը չունի։ Մանը հնարավորությունը որ ունեցել է միջերես միություն մտնել։ Այդ են կորցնել։